Արդ ես հարգելի ընկերներ, ձեզ հետ Մայիս Մարգարյանն է, Microsoft Excel online եւ offline դասընթացներ նախագծի հեղինակն ու trainer. Ես եւ իմ թիմի անդամները նախաձեռնում ենք Excel-ի եւ Excel-ի հետ կապված տարբեր դասընթացների առարկաների ուսուցում։ Եվ բացի դա, բացի դասընթացները, մենք նաեւ հեռու չենք հումորից։ Աշյուրնելով վերջին մի քանի օրերի իրադարձությունները, մեր թիմը, մասնավորապես մեր թիմի մասնակից Արման Հարությունյանը, ով դասավանդում է մակրոսները Excel-ում առարկան, հումորային քաղաքական ենթատեքստով այսպիսի մի ֆայլ է պատրաստել, կառաջարկեմ բոլորով դիտենք եւ վայելենք, այսպես ասած։ Մեր արչեվ տարածաշրջանի քարտեզն է, որտեղ Թուրքիան եւ մեր հակառակորդ Ադրբեջանը բավականին վատ են տրամադրված մյուս երկրների հանդեպ եւ մասնավորապես ցանկանում են փակել Բոսֆորի նեղուցը։ Ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ հարևանների եւ տարածաշրջանի երկրների համար։ Եվ ահա թե մեր մակրոյի գործարկումից հետո ինչ է տեղի ունենում տարածաշրջանում։ Զայրացած Թուրքիան փակում է Բոսֆորի նեղուցը, որից հետո զայրանում են որոշ հարևաններ, թե ովքեր դիտեք ինքներդ, ես չմեկնաբանեմ, եւ հրթիռները արձակվում են տարբեր ուղություններից Թուրքիայի վրա, որի արդյունքում փակ Բոսֆորի դիմաց մենք ստանում ենք մի նոր բաց աշխարհին դեռ չհայտնի նեղուց ուղիղ Թուրքիայի մեջտեղով։ Այսպիսի բաներ, ընկերներ, շնորհակալություն Արմանին հրաշալի հումորի համար։ Ես պարզապես նայում եմ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմքին եւ նաեւ մեր Հայաստանի Ադրբեջանի դեմքերն ենք համեմատում, Ղարաբաղն էլ է կարծես շատ ուրախ։ Շնորհավորում ենք, շարունակեք հետևել մեր էջին, ընկերներ, ահա մեր ռեսուրսներն են, մեր Facebook-յան էջը, Excel-ի ստակումը Facebook-յան եւ YouTube-յան մեր ալիքը։ Ֆայլը ստանալու համար լրացրեք սույն տեսահոլովակի տակի լինքը եւ մենք ձեզ կուղարկենք այն։ Շնորհակալություն ուշադրության համար, միշտ նոր հանդիպում։